Հիտբաթումի օրը թեզ թխութմետի սպարգլեպշի բաթումելի շամսրուլեպլը բիստ գայեբի դայից ոգուշին բուլվարիս կոլոնադեպտան բաթումորի ժգուպեպի բլեկսի բենդի դա սիսայիթից արսկնեն։ Թոտմետ իվլիս կոնցերց լաշաղ լոնտի վայժատ ուղուշիս բենդտան էրթեց չատարեպս։ Ամդենով դղեպշի կոլոնադեպիս ծենազ է վանիլա կեիջի, պիանիստի լադող ատաշվելի դա բաթումորի գարդետից արսկեպա։ Ուրավուլի չվիտմետ իվլիս սոպող խալվաշիս կոնցերտից ասրուլ դեպա։